Հələ սրանց ոնց է պարկե։ Ոյ։ Միելը միշտ էստեղ պարկում է, երևի զբաղված է իր տեղը, գլաս սալմոյի վրա է պարկը, հեսա բզելու է սալմոյին, որ գնան։ Նեսանել իստեղ իր տեղը քթել է։ Տունիկի մեջ կծկվում ասեց, մի բուռ է դառնում ու քնել է։ Տենց ես վերևի երկու հարկը չեմ բարձանում, բայց այստեղ ես մի փոքրի վրա է բարձանում, տենց ասելն ու միելը, կամ էլ ներքևն են պարկած 3-ով կամ 4-ով ներքև էդ հատակին։ Տենց։ Ողջույն բոլորին, ես բարձրացել եմ մեր սենյակ, այստեղ մի քանի բան կար հավաքելու և մարզվելու եմ, այս որոշել եմ մարզվել, որ դուրս չեն գալի քայլելու, մարզվում եմ սենյակում, տենց կովրիկս բերել եմ, տենց այստեղ լայն է տարածքը ու այստեղ մարզվում եմ, մազերս ներկելու է արդեն Եվ եկեք լրիվ սարկած չի ժողովուրդ, բայց եկեք ինչ-որ չափով, ինչ-որ կա այս պահին ցույց տամ։ Քանի որ արդեն պատվիրել ենք դարակների մատերիալը ու բետոն արդեն կամաց ստեղ դարակները հավաքելու, որ հագուստ-մագուստի տեղ լինի, այնպես որ հագուստը դրսում է։ Տենց մի փոքր դարակ ունեինք հագուստի, բայց դի թափել ենք, քանի որ անձրևներից խոնավացել էր, տենց ջարդվել էր բան, տենց մի խոսքով իրան թափել ենք ու մնացել ենք առանց դարակ, հիմա մեր շորերը ուղղակի սենց դիվանի վրա դասած է, միջև որ բետոն հավաքի։ Եկեք ցույց տամ։ Ահա, այստեղ դուռն է, դեռ այստեղ դուռը դեռ սարկված չի, լրիվ ամբողջությամբ։ Հոսանքի տեղերը նայեք սենց ծածկած է ցելոֆանով, որ բլոճ-մլոճը չմտնի։ Եվ այստեղից սենց մտնում ենք ու այս կոմը բետոն իմ բանի էքսպոյի սեղանն է բերել այստեղ դրել ներքևը տենց սումկիքով էլի հագուստ է մեր ձմեռային բան տենց տաք հագուստներն եմ Այս բլանշետս այստեղ եմ բերում, տենց միացնում եմ տեսանյութեր ու բան եմ անում, դրանով եմ բարապում, սենց այստեղ սանկյունը իմ հատվածն է, ես այստեղ գիրք եմ կարդում, ցերեկները, որ ժամանակ եմ ունենում, բարձրանում եմ, այս փոքրը այս իմ կողմն ենք դրել և այսի մահճակալը արդեն մատրասը տեղադրած է, բան, տենց, ընդեղ մյուս բանն է, այս մեծ կտորը, բայց նրա վրա շորեր է դրած, քանի որ տեղ չունենք դե իհարկե դնելու, ու մոտ է որ սենց Այս կոմը դե վարակույրներ են, պատահանները, վարակույրները, տենց, բայց իրականում չեմ հավանում վարակույրները, իրանք շատ թափանցիկ են ու կարճ են, ես չեմ սիրում կարճ վարակույր, էլ մյուսն է շատ երկար է ու կառնեզներն էլ հարմար չեն, նայեք իրանք ծանրությունից ճկվել են, պետք է նորը վերցնենք, առնենք, եսի ուրիշ տեղ կօգտագործենք, դրա համար եսի ժամանակավոր է և ահա, ինչ-որ մեկը ինձ գրել էր, որ թափանցիկ վարակույրներ ավելի լավ կլինեն, երևի չէր նկատել, որ 2 վլոգ առաջ թափանցիկ վարակույրներ եմ կարում ու ասում եմ, որ իմ սենյակի համար է, այնպես որ ահա տեսեք, թափանցիկ էլ ունենք, մուգ էլ ունենք, բայց այդքան էլ մուգ չի ու այդքան էլ դուրս չի գալի, դրա համար ես կտորը կառնեմ, կկարեմ կամ կարել կտամ
մի հատ սենց ամբողջ աշխատանքները վերջացնենք, էսի ժամանակավոր է, էլի, այս ամեն ինչը, անգամ բանով երկարացման շնորհ է մեր հոսանքը, այս ամեն ինչը ժամանակավոր է, մինչև որ հասկանանք, որը որտեղ, բայց այստեղ ոնց որ ավելի շատ կապույտ սպիտակ երանգների մեջ լինելու տեսնենք։ Ես դարակն է, որ նայեք ջարդված է, բան սենց մի մասով չի փակվում, արդեն էլ հալից ընկել են դեղ ենք դրել, մինչև որ տեսնենք ուր ենք թափում։ Դիտել։ Այդ ձև ժողովուրդ ու այստեղ սենց դարակը մեծ հավաքվելու, գարձիրոպը հավաքվելու ու մեր հագուստը և ամեն ինչը տենց այստեղ է դրվելու։ Տենց։ Հետո այս մի կողմն էլ էլի էսի ժամանակավոր է, այս հեռուստացույցը պետք է դե փոխենք, ավելի ճիշտ նոր առնենք, էսի դե մնալու է նորն ենք առնելու, ավելի մեծ հեռուստացույց ենք ուզում, բայց զալի համար։ Այստեղ ուզում եմ իմ անկյունը լինի, տեսնենք, կամ էլ այս կողմում կհարմարացնենք, չգիտեմ, թող Աստված առաջ ամեն ինչ լինի, բայց հələ որ այս ամեն ինչը ժամանակավոր է ու տեսնում ենք, հա, տենց հետագայում կփոխվի, այս վարագույրներն ինչ-որ մի հատ ուրիշ տեղ կօգտագործենք, տենց, այսքանը, այս էլ մեր սենյակը, տենց ուրեմն էսի ավեշատ սենց ինքը ծածկոց վերմակա է ու այստեղ տենց չեն օգտագործում ինչ-որ հատուկ ծածկոց, ուղղակի ես հայուհի որպես տենց մտածում եմ ինչ-որ ծածկոց առնեմ, բայց ինքը նայեք ներսից փափուկ է ավելի, սենց փափուկ է, իսկ դրսից կոշտ է, էսի ոնց որ ավեշատ համ ծածկոց է, համ վերմակ, տենց։ Այսքանը ժողովուրդ, այս է մեր սենյակը, այն մյուս փոքր սենյակն էլ, ինչ-որ միջանցքում ինչ կար, ընդեղ ենք լցրել, մինչև որ սարքվի։ Այդ հիմա մատերիալը, որ բան անում բետոն, պատվիրել է բետոն, այսօր եկա, տենց ստացել եմ բանը, նաև իմ սենյակի համար է, ընդեղ որ պոլկաներ սարքի բան էլի տենց։ Okay, եթե հարցեր կունենաք, խնդրեմ, գրեք, կպատասխանեմ մյուս վլոգում։ Ես գնամ մարզվեմ, պարտադիր չի որ ցույց տանի, ինչպես եմ մարզվում, տենց գնացի։ Ողջույն, մենք գնում ենք տնային խմբակ, այստեղ դուրս եմ եկել, սպասում եմ Դանիելան գա։ Տենց այսեղ խանութում ենք, փակել են խանութը դեկոր ինքս, քանի որ ուզում են վերանորոգեն, բան, տենց դրա համար։ Սենց չեմ բացում։ Դա տարկա սենց նայք։ Սպասում եմ Դանիելան գա ու դուրս գա։ Դանիելայի մեքենայի մեջ ենք, եկել ենք օքսո, ջուր չունեն տանը, եկել է ջուր առնի, բետոն մտել է, որ օգնի, ինքս պետք է հանի ջուրը։ Բետոն գնացել է, որ եթե աշխատողներ չհանեն, ինքը օգնի։ Y siempre que llego así que... Hace 5 años que se... Ողջույն բոլորին, այստեղ ես ճաշիկ եմ սարքել, մեզ երորդ օրն է ուտում ենք շատ համով է, սիսերով, կարտոֆիլով, լոլիկ, իրականում շատ համով է։ Ու սպասում եմ, որ բետոն մտնի վայ, հեծանիվը, վայ կարկուտա գալիս։ Բետոն հենց եկավ տուն, անձրև,
սկսեց անձրևը, ընդեղ Միգելի հետ բաներ են կտրատում, այդ տախտակները, որ մեր դարակները սարքեն սենյակի, ու նայեք ինչ անձրև սկսեց, այսօր կորա չկար, այսօր որոշեց տենց, Էծանիվը թրջվեց դարեք, ավելի ուժեղացավ, բամ, ենգավ, տեսեք ինչ աղա, ուսամ չի բնասվի, չեմ ասկանում, խիա բերել էստեղ, չնայած երևին դեղ զբաղված արհեստանոցի տակ, դրա համար բերել ստեղա կամինացրել, դավոր, Բետոն գնացել է կենտրոն, ինքը այս յոգուրտ պաղպաղակից էր ուզում, կողքերը կոկոսա, թերուկ թոստ արած, իմ համար էլ այլ բան ա բերել, սառնարանում եմ դրել, սառցախցիկում եմ դրել, որ մի քիչ սառցի, մի քիչ հալված ա, ես սրանից ուտեմ միջև, Բետոն էստեղ արդեն մեր դարակը հավաքում ա, այս պատին ա լինելու, տենց կապել ավարակույրները, որ չխանգարեն, չփոշոտվեն, անձրև ա գալի դեռ, տեսնենք ինչ ա դառնալու վերջում, բարև բոլորին, ես ներողություն եմ խնդրում իմ ձայնի համար, քանի որ ես շատ ուշ քնել եմ ու նենց շուտ չի, բայց դե քիչ եմ քնել, երկար եմ տենց համարյա 3 կողմերն էր, որ պառկել եմ ու հիմա 8:30 կեսա, վեր եմ կացել, չի կարողանում վեր կենամ, 3 հանել էի թթխմորս, մի հանգամ կերակրեցի ու շատ դժվար էր հասունանում, գիշերը թողել եմ, ավելի ճիշտ կերակրել եմ 2:00 գիշերը, որ մնացած գործեր մորձեր բրծել եմ բան տենց, ուրիշ գործեր էլ ունեի և նորից կերակրել եմ, որ ինքը ավելի ուժեղանա էլի տենց, ու այսօր տենց առավոտը այս պատկերը ունեինք, ու հիմա ես ուզում եմ ապառա սարքեմ ու հաց թխեմ, տենց 4 ժամում 3, հազիվ մի այսքան բարձրացել էր, ես մտածում էի, չգիտեմ, մեր մոտ երևի անձրևային ա բան դրա համար, չեմ հասկանում, ուժը կորցրել էր, ու հիմա ու ես դրա համար մինչև ժամը 2:00 նոր երկրորդ անգամ կերակրել եմ, իմանայիք իջնում ա, էսի բերեմ ես ապառատ սարքեմ ու որ հաց թխեմ այսօր, հուսով եմ լավ կստացվի, նախորդ հացը շատ վատ էր եղել, քանի որ ինձ թվում ա ալյուրի հին ա եղել, որ ես դեքորից կնոջից խնդրել եմ, տենց, այստեղ էլ գիշերը զբաղվածության պատճառներից մեկը այն էր, որ սա էլ պետք է պատրաստեի, Բետոն հետը պետք է տանի գործի ու ընդեղ ուզող կա, իմ քարտն եմ դրել, նվեր պետք է տանի ինչ-որ մեկին,
Տենց լավ, ես անցնեմ իմ խմորի գործերին, ժողովուրդ։ Ուրեմն այստեղ ես բանն եմ սարքում, ապարան, այստեղ էլ նորից թթխմոր եմ վերցնում, որ ունենամ։ Կռվում եմ անձրևների պատճառով նստին Յանիսին դուրս ենք թողում, բայց են դրան մոտ Ֆրանքի կապաղում են։ ¿Dónde estabas? ¿Voy a comprar la croqueta? ¿Por los dos? Sí. Națele quedármelo. Mira, bueno. Պինդ խմոր ենք անում, նայք, ոչ մի ձև չի թափվում բան, ու այս ալյուրը, այս խմորը, այսը հասունանա, հա, տենց ինքը, դնելու եմ սառնարան ու ամբողջ շաբաթվա ընթացքում ինքը ուտում է ու դառնում է սենց շատ ջրիկ չի դառնում, բայց սենց ջրիկանում է ինքը ալյուրը ուտում է։ Այստեղ սենց նշան ենք անում, որ որտեղ է մեր խմոր եղել, ինչքան է բարձրացել։ Եվ փակում ենք։ Ուղղակի ծածկում ենք իրան։ Այսի թողնում ենք, որ հասունանա և սա ալյուրը վերցնում այստեղ։ Եվ պետք է սարքենք մատուցիկ զանգված, սմետանի նման սենց խտությամբ։ Գուցե դուք ուրիշ ձև եք սովորել, ես անում եմ այնպես, ինչպես ինձ սովորացրել են ու շատ լավ է ստացվում։ Դերի համար դուք ովքեր որ թթխմորով հաց են թխում, իրանց տարբերակ ունեն, որ սենց նայեք, սենց ինքը թթվասերի նման է դառնում։ Վերջ, ուրեմն նայեք սենց մածուցիկ զանգված պետք է դառնա ու հիմա ես էսի ծածկում եմ բան
այդ ցելոֆանով։ Այստեղ նորը բացեմ, քանի որ չգիտեմ ոնց ուր է։ Էսի հասունանում է, հացը թխում, սար հասունանում է, դնում եմ սարնարան։ Սար դնում եմ դրան։ Իչև։ Սար տամ լվանա։ Այդան այստեղ մի մասը հավաքել է գիշերը դարակի մեծ շկաֆ է լինելու։ Սենց Այսել դրեցի խմորը թթվեի հասունանա դենց պասեմ միջև սկսեմ հաց թխել այս ծառը նորից աճել է ինքան արագ աճում ինքան զիբիլ է անում Արմատից չեն կարա հանեն, քան որ անհարմար տեղան հենց հետևն է։ Հենց Ուսամ շուտ կկտրեն ու փշեր ունի իր վրա։ Տենց սել մեր դարակ։ Okay, այստեղ խմոր սարել եմ արդեն երկրորդ անգամ ձգել եմ։ Ճիշտ ասած մի քիչ դուրս չի գալի ոնց է բարձրանում, տենց չեմ հասկանում, ուզամ լավ կլինի, մի քիչ ծածկել եմ, գուցե մեր մոտ ցուրտ է, ցելոֆանա ու մի հատ սրբիչ գցեցի, որ ինքը խմորը գա։ Ու այստեղ ես սուշի եմ պատվիրել իմ համար, բետոն չի ուտում, բետոն ձվածեղ է ուզել, ինչպես միշտ։ Ինքը չի սիրում, մի քիչ ճիշտ ասած լավ էլ չի զգում բետոն։ Այսօր համարյա, ոչ թե համարյա բան չի կերել այսօր, ստամոքսի հետ խնդիր ունի, բան, տենց ընդեղ աշխատանքի տեղը, այսօր շաբաթ է, լավ չի եղել, բայց եկավ տուն քնեց, հիմա ոնց որ լավ է, մի հատ թեյ եմ դրել ուրցով, բայց չի խմել։ Հետև ես էսի ռոլերը ուտեմ, բետոյի համար էլ ես ասեց իշնում եմ ձվածեղ սարքեմ ուտի։ Ես թվում է, չէ, իսրանից չի ուտի ինքը, հիմա ստամոքսը որ բանա, խառնա, էսի չի ուտի ինքը։ Ուրեմն այս անգամ էլի նորույթ եմ պատվիրել, նայք ինչ վիճակում է եկել։ Okay, էսի ունենք seafood, էստեղ էլ ծովամթերքներով, էս էլ ավոկադո ռոլ։ Էսի առաջի անգամ եմ պատվիրել, տեսնենք։ Okay, պետք է նկարել է, չնայած ոչինչ, էսի առաջի դեպքն է, որ սենց վիճակում է գալի խառը, ոչինչ։ Այս անգամ կներենք։ Այս ավոկադո ռոլը շատ համեղ է, շատ դուրս եկավ։ Ուրեմն, մեր մոտ ժամը 10:29 մնացել է մի հատ հաց, մի հատը կա, հեսա դինում է, ու ենքան լավն է, ես մտածում էի, որ վատնա լինելու նախորդի նման, քանի որ չէր հասունանում խմորս,
Ուղղակի երկար ժամանակ էր պետք, որպեսզի թողնի, բայց տենց ես երկար ժամանակ չունեմ, ընկնելու էր գիշերվա 1000-ը նորից։ Մի խոսքով, բայց առաջի գունդը մի քիչ սենց բան ա եղել, փոքր են եղել, բայց էսի երկրորդ գունդն ա, խրթխրթան ու արդեն ձևը գտել եմ ոնց սարքեմ, ոնց անեմ, գաղտնիքը գտել եմ ու փառք Աստծո շատ համով ա եղել, խրթխրթան ներսից շատ փափուկ ա։ Մի քիչ պանիր եմ դրել մեջը ու շատ համով ա։ Շատ է։ Ուրեմն այստեղ ես 5 հատ հաց հանեցի, մենակ այստեղ այս մեկն է տենց մի քիչ անգույն, բայց ոչինչ, մնացածի դեպքում ոչինչ, լավ են, այս հեռախոսի մեջ այդքան է տենց բան չի տալի, բայց ինքը կարմիր է, լավ է։ Եվ այստեղ մի հատ կեսը կերել ենք, ես ավշատ ես բետոն էլ տենց պարկած է։ Ես էլ արդեն վերջացրել եմ հացերը, ժամը 11 անցա, կարդամ Աստվածաշունչ, մի քիչ Աստծո հետ զրուցեմ ու գնամ պարկ եմ քնելու, քանի որ վաղը կիրակի է, երևի կգնանք եկեղեցի, բետոն ասեց տեսնենք։ Մի քիչ ոչինչ, բետոնը իջավ հաց կերավ, թխած հացից և նորից բարձացավ, ասեց ուզում եմ քնեմ, որ կազդուրվեմ, ասի օքեյ, կարևորը լավ է։ Okay, ժողովուրդ, այսքանն էր իմ հացի պրոցեսը, արդեն թթխոմորը մի անգամ էլ եմ կերակրել, հասունացա մի անգամ էլ կերակրեցի, որ ինքը ուժեղանա և նոր դրել եմ սառնարանը, մեկ էլ 2 շաբթի կկերակրեմ, շուշուտ կկերակրեմ, որ ուժեղանա, ուժ հավաքի, քանի որ շոր թուլացել էր, տենց, այսքանը։ Լավ եղեք, հանդիպենք մյուս հատվածում։ Ողջույն բոլորին, նորից, այսօր կիրակի է, մենք այսօր ճիշտն ասած չգնացինք եկեղեցի, բայց տենց։ Okay, այստեղ բետոն գնացել է շուկա, ինքը մենակ։ Ու հիմա ցույց տամ ինչեր ա բերել, խեղճը ծանր, արդեն լավ է ինքը, ոչինչ։ Ասեց ավել լավ է, մենակ գնա, քանստե ես էլ հետը սենց, պես թե ծանր բերել է, այստեղ տորտի է առել, եգիպտացորենի, այս տակ հա, այստեղ ես խնդրել էի, որ մեղր ու դարչին բերի, այստեղ մեղր, մրգերից էսի մանգո, գոյավա է բերել, գոյավա, մանգո, բանան։ Այսինչ անուշա հոտը գոյավա ես մի հատ ուտեմ։ Եվ այստեղ խնդրել էի, որ չիր բերի մրգերի, սենց։ Եվ այստեղ միս է առել, հավի միս։ Փիսոներին էլ տանք, եգիպտացորեն, 2 հատ, տանք ինչեր է, ծուկ ա բերել, մալադետ, ծուկ, ֆիլե, այստեղ ունենք բանջարեղեններ, համեմ, ավոկադո, լոլիկ, պղպեղ, խնդրել էի, որ այստեղ վարունգ ունենք, բան բերի, 1000-ի տերև, աղցանի համար այսբերգ տեսակի և դծնիկներ, այդքան է երևի, всё, ամեն գնալով լիմոն էր բերում, սառնարանը լիքը, նու լայմ, այստեղ, լայմ ասեց ես անգամ չբերես, սենց հիմա էսի, չգիտեմ ճիշտն ասած կգնանք առերա թե չէ, առերայից բան չունենք առնելու, ամեն ինչ կա, անցած անգամ որ գնացել էինք, որ սենց զապասով ենք առել, բայց ես թվում է իմ սուրճն է վերջանում, այնտեղ սառնարանում էլ մի քիչ ունեմ,
Մեկ էլ Ավրերայում հատապտուղները ավելի էժան է ու ինձ թվում է տենց ուղղակի կգնամ սուրճ կվերցնեմ, մեկ էլ հատապտուղներ, տենց մանր, իրիկուն հետի արդեն, էսի դասավոր եմ ես։ Մենք գնացել ենք Ավրերա, ya vas a subir? Okay, բետան արդեն լավ չի, այսօր շատ թույլ է, դեռ, բայց դե պետքա գործեր անենք, մի քանի բան կար, ուրեմն ինչ եմ գնել, այստեղ երկու հատ թունածուկ եմ գնել, սենց երկու հատ վերցրեցի, իրանք տարբեր են, տենց, հետո կասայում նկատեցի, որ տարբեր են, թե չէ երկու հատին ակցիա կար, աչքս ես մեկը շատ թանկ է, խոսքով, շատ թանկ չի, բայց թե բարձր մի քիչ գին ունի, սենց բան եմ առել, սավոք սեղանը սրբելու, որ ալյուր է լինում բան, տենց, որ շորը չկեղտոտենք էլի, տենց ունենամ, միշտ իմ հասիկն է օգտագործում նման բաներ կա ես իրանից եմ սովորել, սենց, մաքրում է, այստեղ հաց էստեղ էր, տարանքում տակը փոշիկա, պետք է մաքրել, օքեյ, այստեղ գնել եմ սմբուկ, գրանոլա, այստեղ ունենք բրոկոլի, իմ սուրճը դե իհարկե, այստեղ ունենք սոխ կանաչ, սենց մանր սոխ ուզում եմ դնեմ բանի մեջ, air-fryer-ի մեջ ու սենց խորովի հապուկ ուտեմ, կոկորդի համար, այստեղ ունենք հապալաս, և այստեղ սենց մազերի բան եմ գնել, սենց Հայաստանում ունեի շատ նման է, աղբորս երեխուց էի վերցրել, մի քիչ սենց թուլացած էր ավաշիշ, սենց ոնց որ հետս եկել էր Մեքսիկա, բայց իմը սև էր, էդի սև էր, հիմա սենց հիշեցի վերցրել եմ, և այստեղ ուրիշ այլ չինական խանութից սենց ամաններ եմ վերցրել, էժան էին, որ փիսաների ամանները փոխեմ, հայտ պլաստմասները պետքա թափեմ ու ընդհանրապես կենդանիների համար փորձեք սենց ամաններ վերցնել ու իրան պետքա շուշուտ լվանալ, սենց 6 հատ վերցրել եմ 4 հատ իրանց կերի համար, չնայած սալմոին ամանը սենց այս ներժավ է ասում երևի, քանի որ պլաստմասը իր խազեր է մնում, ու այդ խազերի մեջ ինչքան էլ լվացվում է, բան է մնում, բակտերիաներ է մնում, դրա համար խորհուրդ են տալի վետ բժիշկները, որ սենց ամաններ վերցնենք, հիմա ասի չինական խանութից էժան վերցրել եմ, 2 հատը ջրի, 4-ը իրանց ամեքի համար կերի, այսի կլվանամ կամ էլ տեսնենք, ոնց կանենք, բայց ընդեղ սալմոն ունի իրանը, տեսնեմ, կամ էլ այդ սալմոյինը կտամ գորդիտոյին, սրանով, տեսնենք ինչ կանենք, վсё, այսքանն էլ մեր գնումները, այլ բան չկար, մեկը թթվասերն եմ մոռացել, այստեղ կողքի խանութից կվերցնեմ, այսքանը գնացի, միջև գնալս, եկեք փակեմ այս վլոգը, շնորհակալ եմ, որ մեր հետ եք, շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի համար, ձեր աղոթքների համար, ձեր խրախուսական այդքան տենց խոսքերի, ձեր բարի սրտի համար, շատ շնորհակալ եմ, ինձ ոգեշնչում, ոգևորում են, և կներեք, որ ուշ եմ վիդեո դնում, գիտեմ, որ ուշ եմ դնում, բայց չեմ հասցնում, իրոք չեմ հասցնում, ինչքան հասցնում եմ, այդպես էլ փորձում եմ արագ դնեմ, կփորձեմ ավելի շուտ դնեմ, չեմ խոստանում, բայց կփորձեմ, այսքանը լավ մնացեք, կհանդիպենք մյուս վլոգում, ադիոս